Սովորեք ինձնից, սեպտեմբերի 24, Տեր, ում մոտ պետք է գնանք, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես, Հովանես 6:68, ես եմ ձեր ուսուցիչը, ինձնից բացի ուրիշ ոչ մեկից մի սովորեք, ուսուցիչները պետք է ինձ մատնանշեն իբրև ճանապար, իսկ այնուհետև ես պետք է լինեմ ձեր անփոխարինելի ու միակ ուսուցիչը, հավիտենական կյանքի խոսքերը, Այն խոսքերն են, որ ներդաշնակում են ձերեությունը և դաշնակում անգամ ձեր երկրավոր կյանքը։ Սրանք էլ ընդունեք ինձնից։ Վախ մի ունեցեք, բնակվեք ինձ մոտ և մնացեք իմ տնորինության տակ։ Լցվեք անհուն երախտագիտությամբ։ Փառաբանության թևերի վրայով երկին կուղարկեք ձեր աղոթքները։ Ինչ որ պատահում է ձեզ, ընդունեք իբրև իմ իրավասությամբ կատարված, ամեն ինչ լավ է։ Ամեն բան նախապատրաստել եմ մեծ սիրով, թույլ տուր, որ սիրտդ երգի։